Ողջույն։ Այսօր եկել եմ մի հատ ուրիշ վիդեոյով, քանի որ անցած վլոգների մեջ ասել եմ, որ ունեմ լիքը պատվերներ, իմ պատվերներն արդեն եկել է։ Իհարկե չեմ խափի, ես արդեն unboxing արել եմ, որտեվ չի դիմանա։ Կներեք։ Բայց ասացի, քանի որ արդեն եկել եմ, ացել եմ, մի հատ շուտ սպեն ձեզ հետ, ունենք մի քիչ շատ։ Այստեղ Wildberries-ից մի քանի բան ու Carter's-ից։ Երևի թե եկեք սկսենք Wildberries-ից, եսի փիչամ, այսպես գնաց, ուրեմը առաջինը, քանի որ վաղը ֆոտոսեսիայի ենք ու ես ունեմ տարբեր տեսակի, այսպես ասած, չիպցիներ, հա, բայց իմ Remington-ը լավ է դիցա, բայց չգիտեմ ավել վատ անում, չգիտեմ, ստեղ հատ լոքոն արելի, արդեն փչացել է, չգիտեմ, կմնա թե չի մնա, այսինքն պատվիրել էի, արտիկուլները տակը կթողնեմ, լավն էր, անում Wildberries-ում բացեցի, օքեյ էր, այս թե հետո ինչքան դիմանա, չգիտեմ, 4500, մոտավոր է գնի չափերի էր, հետո, այստեղ ուրեմն բացել եմ մի հատ, ֆուտուրիս, քանի որ ամսի 23-ին 7 ամսականներ, որոշել էի ձմեռ պապիկ անեի, այսպես, իրա գլխարկով, իրա գոտիով, բայց մի քիչ մեծ ա ստացվել, չգիտեմ, լվանամ, տեսեմ, կարամ փոքրացնեմ, փիշինկայով, այս էլ իրա գոտին ա, այսպես, եկա այստեղ մի հատ ուրիշ, այսենց, մամա, պապա, գլխարկով, այսի, թեմական, մի փոքր Wildberries-ի ապրանք, իսկ մյուսը գնացի ավելի օրինակ մի փաստի հազիվ եմ հետ սաղ փագել, որ նորից բացեմ պատվերս, ուրա Carter's-ից բոլորը բուտուրինս, ինը չի ոչ մի բարի ուրեմն առաջին ասեմ լիքը զեղջեր կա ժողովուրդ ավելի մաչելի էր գնելը, քան թե այստեղ խանութից, այսպես սիրուն ժակետիկ, տակի բոդիկով իրա, ու շալվարիկով, այս մեկ, հետո այս նավագոտնի, my first Christmas իրա բոդիկով, շալվարիկով, իհարկի մի փոքր մեծ աստացվ է պատվերս, որովհետև ինն է ես ուն պատվիրը, բայց ամուսնիս է ստասեցուս պատվի, կարող փոքր դինի, բայց ոչ ինչ կարամ սուշել կարը փոքրասնեմ, այսպես 5-6 հատ շատ բոդիկներ, այսպես հատիկ հատիկ սաղ չպացեմ, այսպես բոդիկներ, որ ամենա շատնա պետ գալիս, հետո ամենա շատ պետք է կացող կոմբինիզոնիկները, այսի սենց պապուկ մաձիրելի է իհարկե, հանդորդը խալաթը, ինքի շատ փոքր այրավ, ինքը զրոյից իններ մտացում էի լավ գլին, բայց իսկը հիմիկվայ այլի, այստեղ նույն խալաթի, բաները, սրպիշները, շուշուշու ծույս տամ, բուջուրս ենտեղ ոնձ է լացում, լացում ագնամ, այստեղ կխար, սիրուն, պարկ, կնելու, այստեղ, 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 հա, էլի բոդիկ, բայց եսի վերև ու ներքևով նույն կնելու, հարմարա շատ կնելու, այստեղ էլի բոդիկները կարճատև, բայց արժեքները սաղ կոնքրետ չեմ միշում, այսենց 5 հատ էր, բայց լավ զեղջեր էր, որովհետև այս ամբողջին կա կասին արջում իր քանի դրել, ավել ճիշտ դիջեր էր դրել, որ ինչ եմ վերջին արջում, 150 դոլար ընդհամենը,
տխարկ թաթիկներով, բայց ես մեկը փոքր է ստացվել, 0-ից 9 ներգրած, բայց այսենց, հոպա, էլի այդ մատերիալի, մի հատել, կոմբինիզոն, այսի սովորական մատերիալի է, այն ինչ կար, մի հատել կոմբինիզոն, որտակ, ամենը հարմար բանին եմ սի հոգնելու, ու այստեղ գխարկ, իհարկե արդեն ստացվես մի 4-7 գխարկ ունի, my first Christmas, very first Christmas. Այսպես, ինչ արագ բացեցի, շատ արագ բացեցի պուջուրիս համար, ու սիրելներս կներեք, մի փոքր արագ ստացվես, բայց այսքանին, այսքան շորին, որ խանութում դժվար թե մի 50-60 հազար նստեր, որովհետև մենակ կամբինիզոնը, որ գնում ենք, մոտավոր 10-12 հազար արժի, իսկ սենց շատ ձեռնատու էր, լիքը զեղջեր կար, ու գնել եմ, ինչպես որ ցույց տվեցի, օնեքսով, բայց այնտեղ ուշադիր կլինեք կիլոգրամի հետ կապված, որովհետև մոտավոր այսքանը 2.8 կիլո էր, որն արժեր 15,600 դրամ, այդ մեկը հաշվի չէի արա, որ այս 2.5 կիլոյի լինելու մոտավոր, ու այդ ամբողջին տվել եմ ընդամենը $150, ու շատ երկար այս ամբողջը կհագնի հաստատ, որովհետև Carter's ամենալավ ֆիրմաներից մեկն է, որը ամենասկզբից շատ եմ հավանել, թե նույնիսկ հիմա այս ես քիչ-քիչ պոկեմ, հանեմ, եթե նույնիսկ նայենք ըստ գների, այստեղ շատ կանգ ստացվում, որտեղ ես այսքան չեմ տվել, շատ էժան եմ ավելի տվել, այսպես 20, 30, 20, 22, 22, 20, 20, 18, 18 չեմ տվել կարծեմ, 8 եմ տվել, 8 եմ տվել, 20, այս ակնյատ հաշվենք մի վարկյան, իհարկե միշտ խոսեցի, նոր միշտ արեցի, բայց ոչինչ, վիճայից կհասկանանք, 26, 26 չեմ տվել սրան, ավելի քիչ եմ տվել, ու այստեղ դե այս իրան արտիկուլներ հաստատ հարկավոր չի, 26, 26 չեմ տվել, այս իրա ոչ զեղչված գներն էլի, 22, սրանք չեմ ուզում լվանամ, այսի թույն, այսի, ա, չես իր կարաթեն ուլվանամ, կոչ չեմ լվանամ, այսի, իրոպե, չկար, սե, մի հատներ, հաչես, մեկի մեջը, այսի, 40, 40, հավիկի չեր, սյուրա, չորս, մոտավոր հեսա կհաշվենք, այսի միասին այղ է, 34, այս էլ ոկել եմ, բայց ես ունցոր զալում ամենացել ընգած, 36, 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
Bye bye.